içme suhtavo.
Ժողովրդի բուն ցանկությամբ մենք կգրեցինք այսօրվա համակը։ Չեն կարող համարել տարեկան համար, քան որ կրկնողություն էր, բայց ես ովեմ սիրեցիք։ Մենք ձեզ կսպասենք հաջորդ տարի, այսինքն 2014 թվականի փետրվարի դեպս նոր ռեպերտուարով, բայց ոչ հակառակ էր։ Ձեզ կներկայացնենք կանաչյանը։ Հաջողելու համար կարող եք ավելի դիտել միշտ նորմալ
հարգելի հյուրեր, ներկաներ եւ բարեկամներ։ ՀՄԱՄ-ի Գլենդել Արարատ մասնաճյուղի վարչության կողմից շնորհակալություն եմ հայտնում ձեր ներկայության համար։ ՀՄԱՄ-ի Գլենդել Արարատ մասնաճյուղի մշակութային բաժանմունքի Արարատ եւ Չախումբը եւ շուրջ ներգրավել մեծ թվով անդամներ, որոնք ամենայն ոգևորությամբ եւ ուրախությամբ իրենց շաբաթական փորձերն են անցկացնում կենտրոնում, ղեկավարությամբ խմբավար Ալենյուշ Եղնազարի։ Հայերկը տարածելու գաղափարը մասնաճյուղից գերագույն նպատակն է եւ այսօր ականատես լինելով Արարատ երգչախմբի 7-րդ սույն համերգին, որը նվիրված էր մեր հեղափոխական պատմության գեղեցիկ երգերին, ամենայն հստակությամբ կարելի ասել, որ մշակութային բաժանմունքը իրագործել է այդ նպատակը խմբավար Ալենյուշ Եղնազարի հմուտ ղեկավարությամբ եւ երգչախմբի անդամների աչալուրջ եւ կարգապահ մասնակցությամբ։ Հաջողության լավագույն մաղթանքներով շնորհավորում ենք երգչախմբի 7-րդ տարեկան համերգը եւ նորանոր հաջողություն մաղթելով ուժ ու կորով ենք ցանկանում մշակութային բաժանմունքին ստանձնած իր բոլոր պարտականությունների մեջ։ Շնորհակալություն։ Ամուսնուս Հովհան Վարդանյանին, ով սլայդերն են պատրաստել մեր գեղարվեստական վարչությունին, որ ոչ մի ժամ չխնայեցին համերգին դիմելու, և մորս, որ վեբի վրա չէր, բայց ասմունքն էր վերևից։